Մեղրիում տեղի ունեցած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից հետո դեռևս հստակ չէ, թե ով է ստանձնելու Մեղրի համայնքապետի պարտականությունները։ Ըստ գրանցված արդյունքների ավականու կազմը հետևյալ տեսքն ունի. 6 մանդատ ստացել է հանրապետություն, 5 քաղաքացիական պայմանագիր, 2-ական մանդատներ ստացել են ազատական ու ապրելու երկիր կուսակցությունները։ Ստացած մանդատների քանակը սակայն բավարար չէ, որպեսզի հանրապետություն կուսակցությունը քաղաքապետի իր թեկնածուին ընտրի։ Մինչ այս պահն էլ համագործակցության հուշագրի կամ կոալիցիա կազմելու մասին որևէ հայտարարություն չի եղել։ Արամ Սարգսյանի գլխավորած ուժի ներկայացուցիչ հանրապետություն կուսակցության Մեղրիի քաղաքապետի թեկնածու Բագրատ Զաքարյանը Արմլուրեյմի հետ զրույցում նշեց, նորընտիր ավականու Անդրանիկ Նիստ դեռևս չի գումարվել ու իրեն հայտնել չէ, թե երբ կգումարվի։ Չի եղել, Ստեփան ջան, որ լինի, մեզ կզանգենք, հրավիրեն, ես էլ իմ պաշտոնական Facebook-յան էջում հրապարակեմ եւ բոլորին էլ հրավիրելու եմ լուսաբանելու, մեկնաբանելու եւ շատ մեծ բում եմ անելու։ Հայաստանի համայնքների միության նախագահ Էմին Երիցյանը Արմլուրեյմի հետ զրույցում ասաց, որ Մեղրիում համայնքապետը կարող է առանց կոալիցիայի կամ հուշագրի էլ ընտրվել։ Եթե ավականու առաջին նիստից հետո համայնքապետ չի ընտրվում, մեկնաբանեց Երիցյանը, ապա ավականին նույն համայնքապետի ընտրության օրակարգով պարտավոր է այնքան անգամ նիստ գումարել, քանի դեռ համայնքապետ չի ընտրվել։ Այդ հայտարարությունները նախորդ պարտադիր չի, որ ամեն օրենքը ասում է, որ առաջին նիստում պետք է ընտրվի համայնքի ղեկավար։ Ունիստը շարունակում է անընդհատ, քանի դեռ համայնքի ղեկավար չի ընտրվել։ Ինչ վերաբերում է ժամկետներին ու հավանական սցենարին, երբ ավականին այդպես էլ համայնքապետ չի ընտրում, ապա Երիցյանը մեկնաբանեց։ Իրենք են որոշում ավական կազմը։ Կարող են որոշում են առանց միջումների, որոշում են ընդ միջում անել հաջորդ օրը մյուս օրը շարունակել, իրենց որոշելիք։ Այսինքն այսքան ամսվա ընթացքում պետք է ընտրվի, հա? Ավելի շուտ, կարծեմ երկու շաբաթ այլ ժամկետ գոյացում։ Իսկ եթե չընտրվեց? Եթե չընտրվեց, նոր ընտրություններ են նշանակում։ Արմլուրեյմի ունեցած տեղեկություններով Մեղրիում բավականին անհասկանալի հետընտրական իրավիճակ է այժմ։ Քաղաքացիական պայմանագիրը, որ մեկ մանդատով զիջում է հանրապետություն կուսակցությանը, բացառում է Զաքարյանի հետ համագործակցությունը։ ԿՊԱ-ականները ըստ երևույթին չեն ներում Բագրատ Զաքարյանին, որ իրենց ուրացելու Արամ Սարգսյանի հետ է այժմ համագործակցում։ Մեսրոպ Առաքելյանի ու Սամվել Բաբայանի գլխավորած ուժերը նույնպես ազատականն ու ապրելու երկիրը ոչ ԿՊ-ին, ոչ հանրապետությանը միանալ չեն ուզում։ Իշխող ԿՊ-ն սակայն որդեգրած քաղաքականությանը համաձայն, համոզելով, գայթակղելով ու անգամ ահաբեկելով, նախկին փող վարչապետ Տիգրան Ավինյանի գլխավորությամբ ցանկանում է իր ձեռքն առնել իրավիճակի վրա հսկողությունն ու իր թեկնածուին համայնքապետ դարձնել։ Սևակ Վարդումյան, Արմլուր լրատվական։